Նշանակված ժամին Նիկոլ Փաշինյանը եկավ Մարիոթ հյուրանոց, նստեց կլոր սեղանի շուրջ, Կարեն Կարապետյանի համար նախատեսված աթոռին դնելով, այս օրերին միշտ մոտը պահող ուսապարկը և գլխարկը։ Ես կարծում եմ, որ Կարեն Կարապետյանը պարզապես վստահ չի իր բանակցային ուժերին։ Եվ եթե մի մարդ, որը այնքան էլ վստահ չի իր բանակցային ուժերին, իր հայրենիքին ներսում, ինչպես է նա պատրաստվում ընդհանրապես բանակցել Ղարաբաղի հարցի շուրջ, ինչ մենք այսպիսի իրավիճակ ենք ունենալու հայ-ադրբեջանական բանակցությունների։ Փաշինյանը հիշեցրեց հանրապետականի երեկվա հայտարարությունը, թե պատրաստ են առանց նախապայմանների բոլոր կողմերի հետ քննարկել ցանկացած հարց, եզրակացնելով, որ կուսակցությունում անորոշություն է, խառնաշփոթ։ Անդրադառնալով Կարեն Կարապետյան Վլադիմիր Պուտին հեռախոսազրույցին, որի ընթացքում ըստ երկու կողմերի պաշտոնական հաղորդագրությունների ընդգծվել է, որ ճգնաժամային իրավիճակի կարգավորումը պետք է տեղի ունենա անցած տարվա լեգիտիմ խորհրդարանական ընտրությունների արդյունքների հիման վրա, Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, թե Կարեն Կարապետյանը ցանկանում է տպավորություն ստեղծել, որ արտաքին աջակցություն ունի, բայց ասաց չի կարծում, թե դա մտքերի արժանապատիվ ընթացք է։ Ընդդիմադիր գործիչը պնդում է, ոչ Ռուսաստանը, ոչ էլ որևէ այլ երկիր չի միջամտում Հայաստանի ներքին գործերին։ Փաշինյանը այսօր ևս տասնյակ արտասահմանյան լրատվամիջոցների առջև հայտարարեց. Մայիսի 1-ին խորհրդարանը, որտեղ հանրապետականն ունի մեծամասնություն, պետք է իրեն ընտրի որպես ժողովրդի վարչապետ։ Ես կարծում եմ, որ իմաստ ունի, որ բոլոր պատգամավորների հեռախոսները հրապարակվեն և քաղաքացիները փորձեն իրենց պատգամավորների հետ կապ հաստատել և նրանց ներկայացնել իրենց դիրքորոշումը, ինչու՞ չէ նաև հասցեները, որպեսզի մարդիկ հնարավորություն ունենան իրենց պատգամավորների հետ այս թեմայով խոսակցություն։ Նիկոլ Փաշինյանն ասում է, եթե խորհրդարանը ընտրի հանրապետականի թեկնածուի, այս ճգնաժամն ավելի է խորանալու, ժողովրդական շարժումը նոր թափ է ստանալու։ Նա դեռ չի հրապարակում, թե հանրապետական որ պատգամավորներից է զանգեր ստացել, որ պատրաստեն իր օգտին քվեարկել։ Միանալը, գիտեք, եթե անուններ չկան հրապարակված, նշանակում է չկան միացածներ, որովհետև ինձ համար քաղաքականությունը հրապարակային գործընթաց է։ Հիմա հազար մարդ կարող է հազար բան ասել, այսպես ասած, խորհրդապահական խողովակներով, բայց քանի դեռ դա գործ չի դարձել, ես որևէ բան չեմ կարող ասել։ Ես հույս դնում եմ ժողովրդի դիրքորոշման վրա, որովհետև եթե լինի ժողովրդի զանգվածային ճնշում, այո, այդ հանրապետականները պիտի հաշվի նստեն այդ իրողության հետ։